Այս տարի մեղրի քանակը պակաս կլինի ցավով, կանխատեսում է մեղվի 25 փետակ ունեցող Կարինե Ավաքյանը։ Պատճառը անկայուն եղանակն է։ Բերքի շրջանային անձրևոտ եղանակներին այս բերքը արդեն բանալին ունի, ասելով նստել է։ Մեղը չի կարողանում թռնել, որ բերք բերի։ 10 տարուց ավելի մեղվապահությամբ զբաղվող այս կինը լսել է մագնիսական դաշտի ազդեցության մասին, անհանգստացածը սակայն չի ցանկանում հավատալ։ Ասում են, բայց ես չգիտեմ։ Իսկ մասնագետները նրան փարատել չեն կարող, հաստատում են մեղուների վրա մեծ ազդեցություն ունի նաև մագնիսական դաշտը։ Հազարավոր մարդկանց միջև կապ հաստատող բջջային օպերատորներն այսօր վտանգում են մեղուների կյանքը։ Սարգում։ Հզորություն ամեն պիզդաչիկի 300 վատ է։ Պատկերացնում եք։ Մեղունը գալիս է, մտնում է այդ դաշտի մեջ ու ինքը օրինտիրովքին կորցնում է, գնում է ուսատկում է։ Անցյալ տարի Հայաստանում շուրջ 2000 տոննա մեղր են ստացել, ասում է Հայաստանի մեղվաբույծների միության նախագահ Թելման Նազարյանը, սակայն Եվրոպա անգամ 2 կիլոգրամ չեն արտահանել։ Որտեղ եվրո ստանդարտներին չեն համապատասխան։ Ինչու չեն համապատասխան, որտեղ մենք քիմիա են բուժում եւ քիմիկատներ, քիմիան չի ասում Եվրոպա։ Տիկին Կարինեն եվրոստանդարտների մասին չի էլ մտածում, նրա ստացած մեղրը բավարարում է միայն մեղվապահության ծախսերը հոգալու եւ սեղանին անարատ մեղր դնելու համար, իսկ մինչ այդ դեռ շատ անելիքներ ունի։ Արդեն պիտի բանը տանք իրանց մոմաթերթը։ Դրանից հետո արդեն ինքը սկսում է մեղրը լցնել։